Եւ ընդհանրապես այսպիսի հոդվածի, ինչ ասեմ, փաթաթելը Դավիթի վզին անհեթեթություն է։ Անարդար է։ Մանրամասների ես տեղյակ եմ։ Այսինքն, ինչ ա եղել։ Եղել է երկու ցուցմունք սկզբից, մեկը ասել է, որ շորի տակ ինչ որ բան ա եղել, ամենայն հավանականությամբ զենք է։ Դե շորի տակ ուրիշ ինչ ա լինում։ Ինչ ասեմ, էլի։ Եվ երկրորդը ասել ա, որ մեքենայից կախված եմ եղել, օդ ա կրակել։ Դու պատկերացնում ես, այդ այնտեղ հարյուրավոր մարդիկ են եղել, մենակ մի մարդ ա լսել, որ օդ ա կրակվել։ Զենքը չի հայտնաբերվել եւ այլն, էլի։ Այդ մի հանգամանք, բա 4 մանկահասակ երեխաներ ունի։ Հասարակական հարգանք ա վայելում, հակառակ պարագայում չէր ընտրվի, չէ՞, երկու անգամ։ Այն էլ Նիկոլի օրոք։ Այո։ Անշուշտ։